Armurul Latvakanin Batari Terekuțunele în Haiti, dar cel Avano Sepiani, Kriakan Gorzov, Mastaurapes, Kriakan Gorzov, Harța Kmele, Haistani Harapetuțan, Hanain, Arauțunere, Karkarvoro, Hans Najovi, Nahkin, Nahaga, Robert Nazarian, Iev Haistani Harapetuțan, Bna Papanuțan, Nahkin, Naharari, Aracin Terakal, Simon Papiana. Jovovur Tolaterte Grele, vor ha ca corupțion, Comite, Nahakunuțan, Avarte Haitarel, Nahkin, Ghavor, Datahas, Avano Sepiani, Kriakan Gorzov. Haiste Recuțunul Mesez Ruțum, Hastatele, Verciminis Pastaban, Erika Alexaniana, Neșelovor, Kriakan Gorza, Șințue. Իդեպ Արմուր Լատվականին բացառիկ տեղեկություններ էին հայտնի դարձել քրեական գործով, որ հարցակնվել են Հայաստանի Հանրապետության նախկին վարչապետ Հովիկ Աբրամյանը, ՕԵԿ նախագահ, ազգային անվտանգության խորհրդի նախկին քարտուղար Արթուր Բաղդասարյանը, ազգային ժողովի պատգամավորներ եւ այլ պաշտոնյաներ, որոնց անունները կհրապարակենք առաջիկայում։ Ըստ իրավապահների, Հոսեփյանը պաշտոնավարման տարիներին օրինականացրել է ավելի քան 1 միլիարդ 300 միլիոն դրամ, մասնակցել է ձեռնարկատիրական գործունեություն իրականացնող մի շարք ընկերությունների կառավարմանը, ստացել է առանձնապես խոշոր չափերով 190 միլիոն դրամ կաշառք եւ խարդախությամբ հապշտակել է 800 միլիոն դրամ գույք։ Խոսն ընդհանուր առմամբ 4 միլիոն 580 հազար դոլարի մասին է։ Քրեական գործով նախաքնությունը ավարտվել է։